Եթե դուք բախվել եք տագնապային ու դեպրեսիվ խանգարման հետ եւ ձեր հարազատները ձեզ չեն աջակցում, որովհետեւ մտածում են դուք ուղղակի չեք կարողանում ձեզ հավաքել, ապա այս հոլովակը ցույց տվեք իրենց, խնդրում եմ։ Սա կամքի խնդիր չի, այսինքն մարդը ինքը չի կարող իրեն հավաքել, որովհետեւ հոգեկան ցանկացած տեսակի խանգարում, կոնկրետ հիմա խոսում ենք դեպրեսիվ տագնապային խանգարման մասին, օրգանիզմում տեղի ունեցող քիմիական բալանսի խախտում է։ Մարդկանց մոտ, ովքեր տառապում են տագնապային դեպրեսիվ խանգարումով, պարզապես վատ տրամադրություն չէ կամ լարվածություն չէ կամ վատ ինքնազգացողություն չէ։ Սրանք ծանրագույն ապրումներ են։ Այս մարդիկ գրեթե ամեն օր զգում են իրենց մահվան մոտենալը խուճապային գրոհի տեսքով, զգում են իրենց խելագարվելը նույն խուճապային գրոհի տեսքով, զգում են հարազատի կորստի նման ցավ ու թախիծ կրծքավանդակի հետևում կյանքի անիմաստությունը, սև ու սպիտակությունը եւ շարունակ նման ծանր ապրումներ։ Եվ այս մարդուն ասել պարզապես թափ տուր քեզ, հավաքի քեզ, ես ձեզ չեմ խնդրում հասկանալ, որովհետև Աստված չանի ապրեք այն ապրումները, ինչ ունեն այս մարդիկ։ Ես ձեզ առաջարկում եմ պարզապես ասել. ես քո կողքին եմ եւ կօգնեմ գտնել ճիշտ մասնագետ։